Երիտասարդ մայրերին, մայրերի համար աշխատաշուկա առավել մրցունակ դարձնելու նպատակով նաև երկրի զույգ ժողովրդական հիմնախնդիրներից ելնելով մշակվել է և նաև կառավարության կողմից հաստատվել է աշխատաշուկայում անմրցունակ և մասնագիտություն չունեցող երիտասարդ մայրերի գործատուի մոտ մասնագիտական ուսման կազմակերպման ծրագիրը։ Ծրագրի ընթացքում նախատեսված է իմ շատ անձանց գործատուի մոտ կազմակերպել մասնագիտական ուսում աշկերտություն, որի ընթացքում անձը հնարավորություն ստանալու կրթաթոշակ նվազագույն ամսական աշխատավարձի չափով, որպեսզի կարողանա այդ մասնագիտական ուսուցման դասընթացներին և տրանսպորտային ծախսերը հոգա կամ երեխայի խնամքի հետ կապված որոշակի խնդիրներ լուծի։ Նաև գործատուներին շահագրգռելու նպատակով նախատեսված է գործատուի մոտ մասնագիտական ուսուցումը կազմակերպող մասնագետին վճարել նրա նախորդ տարվա միջին ամսական աշխատավարձի 20%-ի չափով հավելում, ինչպես նաև գործատուին որոշակի գումար 30,000 դրամի չափով գումար միանվագ, որպեսզի կարողանա ուսուցման կազմակերպման միջական ծախսերը հոգա, որպեսզի գործատուի վրա լրացուցիչ ծախս չլինի, հա, նման անձանց մասնագիտական ուսման կազմակերպում։ Գործատուին վճարվելու է պետական բյուջեից։ Այո, այն ինչ որ նշեցի, դա նախատեսվում է պետական բյուջեից և կրթաթոշակի վճարումը այդ երիտասարդ մայրերին և գործատուին համապատասխան գումարների վճարումը։ Մի դրույթ կա նախատեսված կարգում, որ առաջնահերթություն կտրվի այն գործատուներին, որոնք կհամաձայնվեն ծրագրի ավարտից հետո աշխատանքային պայմանագիր կնգել այդ անձանց հետ և իրենց մոտ պահել աշխատանքի, աշխատանքային հարաբերություններ ձևավորել այդ անձանց հետ։ Այն անձին, որոնք ունեն 3 և ավելի երեխա, կամ միայնակ վայրի կարգավիճակ, կամ նրանց տանիքը ընդգրկված է ընտանեկան նպաստ համակարգում, ստանում է ընտանեկան նպաստ, այդ անձանց կտրվի առաջնահերթություն ծրագրում ընդգրկվելու համար։ Իսկ ծրագրի շահառուներ կհանդիսանան այն անձինք, որոնք չունեն մասնագիտություն, որոնք գնալով զբաղության պետական գործակալության տարածքային կենտրոն համապատասխան կարիքի գնահատման հիմնավորան նրանց կտրվի գործազուրկի կարգավիճակ և որպես աշխատաշուկայում անմրցունակ անձինք նրանք կարողանան ընդգրկվել ծրագրում։ Իսկ իմ թվաց այդ անձանց կտրվի առաջնահերթություն։